Ողջույն սիրելիներս, այս տեսանյութում լուսնային 17-րդ օրվա վերաբերյալ է։ Սիրելիներս, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք լայք։ Եվ իհարկե զանգակ կոճակը, որպեսի բաց չթողնեք մնացած հետաքրքիր տեսանյութերը։ Լուսնային 17-րդ օրը սկսվում է ապրիլի 6-ին ժամը 19:44-ից մինչև ապրիլի 7-ը ժամը 21:09-ը։ Լուսինը դեռ կշարք նշանում է, տեսանյութի հեղումը կտեղադրեմ մեկնաբանությունների բաժնում։ Լուսնային 17-րդ օրը ազատագրման և ուրախության օր է, հաջողակ և օգտակար ստեղծագործական աշխատանքների համար։ Ուրախության օր է նաև, չպետք է օգտագործեք ձեր էներգիան մինչև թուլանալը։ Այսօր կարող եք վազել, ցատկել, զվարճանալ, ինչպես նաև կարող եք կարդալ հումորային պատմություններ, բանաստեղծություններ և անեկդոտներ։ Փորձեք ամեն ինչում ուրախություն տեսնել և իհարկե ծիծաղ։ Փնտրեք ամենուր միայն ուրախություն և ծիծաղ։ Կազմակերպեք հանգիստ, ինչպես նաև կարող եք վայելել անոշ գինի, որքան հնարավոր է շատ ծիծաղեք այսօր։ 17-րդ լուսնային օրը նաև կոչվում է զանգեր, համարը ապրիլի 1-ն է, և ուրախացեք լիաթոք։ Եթե հումորի պակաս եք զգում, միացրեք որևէ հետաքրքիր հումորային ֆիլմ, մանրապատումներ և նայեք։ Կարող եք նաև այցելել որևէ թատրոն, հումորային երեկոների, հավաքվեք ամենաուրախ մարդկանցով և ուրախացեք, թեկուզ ամենաչնչին բանի վրա։ Ոչ մի լուրջ գործ, գործարքներ և պայմանագրեր, ոչ մի պարտավորվածություն, ոչ մի փոխհրաձգություն կամ կրակոցներ։ Հնարավոր է, որ դեռ լիալուսնից մնացած լինի որոշ ագրեսիվություն, բռնություն, ծեծկրտուք, ալկոհոլի հետևանքներ, փորձեք տիրապետել ձեզ։ Այսօր շատերը ոգեշնչված կլինեն ստեղծագործելու համար, կարող եք կարել, նկարել և այլն։ Ամենակարևորը, հարկավոր է ուղեղը միշտ ծառը պահել, լավոր է նոր բիզնեսի համար, հիմքեր դնելու համար։ Դուք պետք է պատրաստ լինեք այն փաստին, որ 17-րդ լուսնային օրը սկսված ոչ մի բիզնես չի ընթան այնպես, ինչպես պլանավորված է, և անընդհատ ճշգրտումներ կպահանջի։ Այնպես որ այսօր միայն բիզնեսի կամ նոր գործի հիմք կարող եք գցել, նաև հաշվարկել և այլն։ Այսօրը շատ լավ է նաև ամուսնությունների համար, նման միությունը երկար կլինի և սերը երբեք չի մարի։ Հարկավոր չէ շատ ալկոհոլ օգտագործել, քանի որ կարող են առաջանալ վեճեր և կռիվներ։ Լուսնային 17-րդ օրվա խորհրդանիշն է՝ խաղողի ողջ գույս, ահազանգ և զանգ։ Լուսնային 17-րդ օրը կարելի է մի քիչ գինի խմել, բայց ծնողները ավելի լավ է զերծ մնան ալկոհոլից, եթե նրանք որոշում են երեխա ունենալ։ Հակառակ դեպքում նա կարող է մեծանալ որպես հարբեցող և խաբեբա։ 17-րդ լուսնային օրը ծնված երեխաները շատ երջանիկ են ընտանիքում, աղջիկները մեծանում են որպես հավատարիմ կանայք և լավ մայրեր։ Եթե ճակատագիրը նրանց չի ծանոթացնում կողակցի հետ, ապա նրանք կարող են թույլ մնալ ողջ կյանքի ընթացքում։ Նրանց համար, ովքեր ծնվել են լուսնային 17-րդ օրը, ճակատագիրը պատրաստել է երջանկություն և բարգավաճում։ Ճիշտ է, լիակատար երջանկության համար նրանք պետք է գտնեն իրենց ուղիները, քանի որ առանց ձեր երկրորդ կեսի դուք կկորցնեք ձեր էներգիան և ուժը։ Այսօրը ծնված մարդը սովորաբար կյանքում հաջողակ և երջանիկ է, եթե ծնունդը շաբաթ օր է, դա կարող է հղի լինել անհաջող լինելու վտանգով։ Նա մշտապես կողակցի կարիք է զգում և երբ գտնի իրեն, ամբողջությամբ կնվիրվի։ Միայնակ նա վերածվում է թույլ անվստահ մարդու, ով որպես կանոն կյանքում ոչինչի չի հասնում։ Մազերի խնամք։ Այսօրվա սանրվածքը ձեզ համար բարենպաստ կլինի, եթե հաջորդ ամսվա ընթացքում չեք պլանավորում որևէ մեծ փոփոխություն ձեր կյանքում։ Խոսքը վերաբերվում է ճանապարհորդություններին, բնակարանի փոփոխությանը, նոր աշխատանքի անցնելուն և ամուսնությանը։ Ճանապարհին կարող են ձեզ տհաճ անակնկալներ սպասվել, որոնք կանխելու համար ստիպված կլինեք մեծ ջանքեր գործադրել։ Եթե դուք պլանավորում եք ամուսնություն կամ անցնում կատարել այլ աշխատանքի, ապա այսօր նույնպես չեք կարող սանրված կանել, վտանգում եք հարաբերությունների կայունությունը և ֆինանսական վիճակը։ Եթե մոտ ապագայում ամեն ինչ կանխատեսելի է և անակնկալներ չեն սպասվում, համարձակորեն կտրեք ձեր մազերը։ Դա կնպաստի ձեր լյարդի և աղեստամոքսային տրակտի մաքրմանը, երիտասարդացմանը և ինքնազգացողության բարելավմանը։ Եթե ցանկանում եք շտկել հարաբերությունները ինչ-որ մեկի հետ, ապա կարող եք ներկել ձեր մազերը։
Այսօր ձեր մազերը ներկելուց հետո դուք կկարողանաք ներողություն խնդրել այն մարդկանցից, ում առջև ձեզ մեղավոր եք զգում և անպայման ձեզ կլսեն և կներեն։ Մուգ գույնի մեջ նույնիսկ բնական ներկերն այսօր չի կարելի ներկել։ Խուսափեք սինթետիկ ներկերից։ Բիզնեսի համար հիանալի ժամանակ է գործնական շփման, նախնական բանակցությունների, բայց ոչ վերջնական որոշում կայացնելու համար։ Փորձեք հապճեպ որոշումներ չկայացնել։ Արդյունքում այսօրը կայացված անպատրաստ ու վատ մտածված որոշումները, ինչպես նաև պլաններն ու նախագծերը, կպարունակեն լուրջ սխալներ, որոնք միայն հետո կհայտնաբերվեն։ Հիանալի օր է ստեղծագործողների, հատկապես գրողների համար։ Նաև հիանալի օր է նոր ծանոթությունների, նշանադրության և ամուսնության համար։ Կարող եք գրանցել ամուսնություն, բայց փոխադարձ սիրո հիման վրա, ոչ թե կրքի ու հապճեպ ծանոթության վրա, այլ երկարատև հարաբերությունների և սեփական զգացմունքների նկատմամբ վստահության վրա։ Այսօրը կարող է սիրահարվեք և առաջին հայացքից։ Հրաշալի օր է բոլոր տեսակի տոների ու միջոցառումների անցկացման համար։ Այսօրը շատ բարենպաստ է սիրո, սեռական շփումների համար։ Շատ կարևոր է, որ սիրո երախտագիտության խոսքեր հնչեն կնոջը։ Լավագույն օրն է երկարաժամկետ և երջանիկ ամուսնություններ կնքելու համար։ Խուսափեք դժվարություններից, չվիճաբանեք և պետք չէ վախենալ ոչ մեկից ու ոչինչից։ Երազները կատարվում են երրորդ օրը։ Առողջություն։ Երիկամները, միզածորանները, միզապարկը, երակները, մաշկը, ենթաստամոքսային գեղձը, ինսուլինի և գլուկագոնի մակարդակը, նման օրգանների և մարմնի այս մասերի այժմ ամենազգայունն են և ուշադրության կարիք ունեն։ Վիրահատություններ լիալուսնի ժամանակ չի թույլատրվում, իսկ հետո արդեն կարելի է։